հասարձը Սվիցերիա, պետք է ասել, որ մի քանի ընտանիքներ ճանչում, որոնք հասած են նախորդ 2014-15 թվականին, ընդհանրապես սիրիացիները, չսեմ սիրիաները, անոնք որ դուքան որպես փախստական գնահանգրեն եկավ Գերմանիա կամ Շվեդ, պատճառները, եթե գուզեք վերջին փոխանցեմ, այսպես գարկավիճակի եւ այլն երկրի փախստականների գարկավիճակի հետ կապված օրենքներու դարբերությունը ենք այդ պատճառով է, որ այդ պատճառով կարծեմ, որ սիրիահայերը նախընտրեն երկար միջի օրինակ կամ թե Շվեցարիա. Իսկ այդ օրերում, որ մեր տետը գիտեք Երգամսիա է, ուրեմն դարին 6 համար է, մինչև թեպքերում արձականք ենք, այդպես օրացերտի կամ շաբաթնատերտի վերջ չէ, իհարկե երբ քեսաբին եմ խոշում երեխա մեր մասին արձականքեցինք, օդված կրեցինք, հետո մասնավորապար 2014-ին այստեղ հաստատված և բիզնեսով սպաղող Սուրիահայի մեր հատուկ հարցազրույց